Ուրեմն մյուս բոլոր պատվիրանները զորայական են, դրա համար ենք շեշտում կարևորագույնը Աստծո ներկայությունն է եւ ինչ բերեց Աստված մեզ պատվիրանի մեջ կարդում ենք Ես եմ կոմիակ Աստվածը եւ Աստված որ քեզ հանեցի Իսրայելից ստրկությունից Ինչ է նշանակում ստրկություն նոր կտակարանի համար մեր համար Հովանո ավետարանում 7-րդ գլխում կարդում ենք որ ասում է Բոլորդ մեղք գործեցիք, ուրեմն մեղքի ստրուկներն եք։ Նա ով մեղանչում է, ստրուկ է դառնում մեղքին, չարին։ Եվ մարդ անհատը դրամի ստրուկներն են, այսինքն դրամը իրենց մեղք է։ Որոր երևի կուրքին պիտի անդրադառնանք, որտեվ դրամն է, որտեվ ուրեմն ինչ է նշանակում։ Եկեք ամեն ինչ դրա համար Աստվածաշունչը շատ խորը գիրք է։ Այստեղ մարդ անհատին է վերաբերում եւ մեղքին, որ մենք մարդը ստրուկ է մեղքին։ Մենք այսօր մեղանչական մարդիկ ենք։ Աստված Քրիստոսով, տեսեք 5 կտակարան եւ նոր հասանք։ Քրիստոսով մաքրեց այդ մեղքը։ Եվ դրա համար է ասում ազատեցի քեզ մաքրեցի մեղքից, եգիպտական գերությունից, այսինքն չարի գերությունից, տանջանքից մաքրեցի, հիմա բերել եմ քեզ մաքուրը։ Որպեսզի դու շարունակես, հիմքը դրեցի, որ հիմքի վրա պատերը կառուցես։ Այսինքն Ինչպես ասում են, երբեմն ծամում են դնում ենք բերանը, որպեսզի մարդը երկու խոսք ասի կամ ճիշտ ճանապարհ ընտրի, ինքը հակառակն է։ Այսինքն մի բանը, որ դու չէիր կարող անել, ես արեցի քո փոխարեն, ծովն էլ բացեցի, որ անցնես։ Ուրեմն քեզից մեկ բան է պետք։ Ուրիշ Աստծուն չդառնաս։ Միայն ինձի պաշտես, որպեսզի ես նորից քեզ օգնեմ, չէ՞։ Այդ հաջորդական։ Այո, հիմա երկրորդ հենց դա է։ Ուրեմն նախապայման ունենանք Աստծու ներկայությունը մեր կյանքում։ Եվ սա դրա համար եմ ասում, պատրաստ պիտի լինենք, որովհետև կարող է շատերի մոտ շեփորի նման հնչել եւ պատրաստ չեն լսելու, բայց սա Աստծո խոսքերն են։ Ուրեմն պատրաստ նախ պիտի լինենք մենք լսելու, Աստծո ներկայություն ունենանք մեր կյանքում, որովհետև Աստված մաքրեց մեզ մեղքերից մկրտությամբ, շատերը կան որ մկրտված չեն, եկեք սա էլ ասենք, ուրեմն պարտադիր է մկրտությունը, սա է որ ասում եմ մաքրեցի մեղքերից։ Ավազանից մաքրվեց Քրիստոսով, այո։ Եվ ոչ 2-3 անգամ մկրտությունը, մի անգամ Սուրբ Երրորդության անունով մկրտվելը որ հետո մենք պիտի նաև եփեսացիների մեջ միշտ ասում ենք, որ հստակ շեշտում է ամեն անում ընկրտվելով կարծես Քրիստոսին նորից չարչանում խաչն ես։ Հետո հայ երբ որ ասում ենք երեխաներին փոքր տարիքում մկրտեք, այսինքն 40-ի մեջ կամ մի քիչ ավելի ասում են փոքր ինքը չի գիտակցում, բայց այնտեղ ունենք ընկահայր, հոգևոր հայր, որ ծնողների հետ բարդավոր են իրենք ընթացքում երեխային այդ հոգևոր կրթությունը տալուն, այ։ Եվ որ ասում ենք մարդու մեջ Աստված կա մարդու մեջ, բայց մնում է Աստծո դրսևորումը Աստծո ներկայության դրսևորումն էլ կարևոր է, որտեղ Աստված ինքն իր ներկայություն դրեց մարդուն, իր պատկերի համաձայն ստեղծեց։ Եվ այդ երեխաները փոքր տարիքից, եթե ծնողների օրինակը լինի Աստծո ներկայության, հավատքի ներկայության, ծնողների օրինակը արդեն ինստինկտյան, ինչպես Խրիմյան հայրիկն ասում, արդեն պատճենահանվում է երեխաների մեջ։ Պետք չունես սովորեցնելու։ Դու երբ որ կաղոթես, քո երեխան դեռ կհետևի քեզ սովորեցնել է դա։ Արդեն քո օրինակը աղոթքի, եւ որ իրիկոնը ծունգի գաս եւ կաղոթես քո երեխան էլ կտեսնի, որ դու ծունգի ես եկել աղոթելու, պիտի հարցնի, «Ես ինչ ես անում»։ Դու պիտի բացատրես, որ կա մեկը մի գերագույն ուժ կամ ասենք Աստված, որին մենք պետք է խոսենք իր հետ։ Եվ ես հիմա իր հետ եմ խոսում։ Արի դու էլ ինձ հետ խոսի։ Եվ երեխան պարզ կարող է մի պարզ աղոթք լինի, մտածի, որ ծնողիս երկար կյանք ցանկանամ։ Դա էլ աղոթքի կարևոր ձև, Աստծո խնդրի, որ իմ հորն ու մորս երկար կյանք տուր։ Չէ՞, սա արդեն Աստծո ներկայությունն է յուրաքանչյուր երեխայի ու քո մեջ։ Ոչ թե ասենք երեխայի դրամարկղի մեջ 100 հազարներ կտակի։ Իրեն ապագա եմ ստեղծում։ Սա իրեն ապագա չի, դրամը ապագա չի մարդու համար։ Այո, եթե դրամ ունենաս, դա միջոց կլինի նպատակիդ, բարի նպատակիդ հասնելու համար։ Ես ուրախ կլինեմ, որ ամեն մարդ իր հարստությունը օգտագործի բարի նպատակի համար, որպեսզի օրհնեն իրեն։ Դրամը պետք է, եթե կարողացել ես ժամանակի ընթացքին ազնիվ ճանապարհով այդ դրամը վաստակել եւ հետո ուզում ես օգտագործել Աստծո տված Աստծուն վերադարձնել, գեղեցիկ, հրաշալի, այսինքն Աստծո պատվերը կատարած կլինես։ Ուրեմն եզրակացությունը ինչ է, որ փոքր ժամանակվանից փորձենք մեր երեխաների մեջ Աստծո ներկայությունը եւ հավատքը զորացնել։ Մեր օրինակով կամ ասենք տարբեր Տերը, կարծում եմ, որ հրաշալի միտք եք ասում, կարծում եմ, որ ամենակենտրոնական միտքն եք ասում, բայց իմ կարծիքով համենայն դեպս այն ինչ, որ ես եմ տեսնում, այսօր մեծերը ունեն այդ կարիքը։ Հասկանալի է, դրա համար եմ ասում։ Եվ ինչու եմ ասում, երևի թե կարելի է նախ մեծերից սկսել եւ այս ամենն է, որ ինչ որ չափով պիտի պատրաստ լինեն լսելու, որովհետեւ ինչ-ինչ պատճառներով չեն լսել։ Բանսարկուն եկել է Սերմնացանի առակի նման եւ տարել է Աստծո խոսքը իրենցից տարբեր պատճառներով։ Հիմա ուրեմն ժամանակն է, որ իրենք այդ պարարտողը ստեղծեն եկեղեցուն մոտենան եւ կարողանան լծվել եւ Աստծո խոսքին պատրաստ լինեն։ Ինչու Մովսեսը պատրաստ եղավ եւ հանկարծ լերը բարձրացավ եւ Աստված թողեց իրեն բարձրանալ միայն իրեն, հետագամ նա Ահարոնին ասեց բերե։ Միայն իրեն բարձրանալ լերը եւ իր ներկայություն ունենալ եւ հետ նույն 10 պատվիրանի ժամանակ ասում երբ որ վերադարձավ երկրորդ անգամ երեսը հայլում էր, պայծառ էր եւ մարդիկ զարմացել էին, այսինքն Աստծո ներկայությունը այնքան էր վայելել, որ ինքն ըստ ինքան ներքնապես եւ հոգեպես պայծառացել էր։ Նույն բանը տեսնում ենք պայծառակերպության մեջ։ Քրիստոս ինքը պայծառացած ցույց տալով իր աստվածությունը։ Ուրեմն ինչ է նշանակում, մենք էլ պիտի պայծառանանք եւ կարող ենք դա անել, երբ որ Աստծուն դեպի լերը բարձրանանք, դեպի Աստծուն մոտենանք։ Ինքը արդեն այլակերպվեց, չէ՞, առաքյալների արչիվ Աստվածայնությունը ցույց տվեց։ Ես կապեցի Մովսեսի հետ, որտեղ Մովսեսն էլ Աստծո ներկայությունը վայելելով փայլ ստացավ վրան։ Եվ սա կարծես ինչ է Տեր այր, այդ լեր բարձրանալը, դեպի Աստված գնալը, Աստված վերևն է եւ այդ փայլը ստանալը նշանակում է, որ յուրաքանչյուրս էլ կաչված եք այդ լեռան, այդ Սիոնին, այդ վերին Երուսաղեմին, այդ որ միշտ շեշտում ենք մենք մեր շարականների մեջ։ Այսինքն, եթե յուրաքանչյուր մարդ աղոթքի կյանքով է ապրում, ինքը իսկական Աստծո այդ ներկայությունը վայելում է եւ պայծառանում է։ Դեմքին կերևա նրա, ասենք, երբ որ ասում ենք այս մարդը աչքերից երևում է, որ բարի մարդ է, չէ՞։ Ինչից է երևում։ Բոլորները աչք ունեն, բոլորին տեսնում ենք, չէ՞։ Բայց մարդիկան հոգեբանները կամ ասենք նրանք, որոնք մի քիչ հոգեբանություն հասկանում են, նայում են մարդուն, ասում են, կամ ասենք ընկնում ես հարցազրույցի, մի աշխատանքի ընդունվելու կամ չգիտեմ ինչ մեկի մոտ զրույցի ես գնում, ասում է այս մարդը բարի մարդ է, ասում է որտեղ է դիմացար մարդը, ոչ զրուցել ես, ոչ էլ խոսել ես կամ երկու բառ ես խոսել ընդամենը, ասում է իր մեջ Աստված ներկա է իր վարվելակերպի, թեկուզ շնորհքի, ժողովուրդը գեղեցիկ բառ ունի, թեկուզ աչքերի փայլից, թեկուզ իր շնորհքից, իր երկու բառ խոսը, կարևոր չի երկու բառը, երեք բառը, արդեն ինքը այդ երկու երեք բառով քեզի արդեն տրամադրում է, որ նա ինչպիսին է։ Դե այդ շնորհք բառը, որ ժողովուրդը շատ հաճախ չի անդրադառնում, ի՞նչ է շնորհքը, Սուրբ Հոգու շնորհքն է։ Եվ մարդիկ այդ տեսնելով Սուրբ Հոգու շնորհքը մարդուն ասում են այս մարդը շնորհքով մարդ, այսինքն Աստծո ներկայությունը իր մեջ կա, Սուրբ Հոգու պատուգները։ Ամեն մարդը ունի, բայց այդ շնորհքը ինչպես է օգտագործվում, չէ՞ որ ասում ենք շնորհները տրված են Աստծո կողմից, 1:1, 1:5, 1:10, 1:2, կարևոր չի։ Կարևորը թե ինչպես է օգտագործվում այդ քեզ տրված այդ շնորհները։ Վերադարձում ես Աստծուն, թե չես վերադարձում։ Թե կուրքերին ես պաշտում։ Եվ հիմա տեսնենք այդ կուրքերի մասը, եթե կուզեք, ընթերցեք։ Այսինքն սա ուզում եմ այս առաջի պատվիրան Հայկ եզրակացնել, այն իմաստով, որ քանի որ Մովսեսը Աստծո միջոցով այդ օրենքները տվեց իր ժողովրդին եւ Աստված ասաց, որ ես ձեզի ամենադժվար վիճակից հանեցի, նեղ դրությունից հանեցի, որպեսզի ձեզ ճիշտ ճանապարհը ցույց տամ։ Դուք սրանից հետո մի շեղվեք, ուրիշներին մի վազեք, այսինքն նույնը պարագան վերցնենք մեր ժողովրդին։ Հիսուս իջավ մուրճով հարվածեց, այն տեղը ասեց սա պետք է լինի առաջին աշխարհի քրիստոնյա եկեղեցին։ Դա միաժամանակ նշան ցույց տվեց մեր ժողովրդին, ինչպես որ ասում են, ով որ իմ պատվիրանները կատարեց, դա իմ ընտրված ժողովուրդն է, իմ խոսքը լսեց։ Եվ կարծում եմ ոչ թե նշան ներողություն, այլ մաքրեց, հետո խավարից մաքրեց։ Այո, եւ ասած որ մեղքի մեջ մի ընկեք։ Եթե կարողանաք այս մաքրվել ցույց ուղիղ ճանապարհով գնանք, կնշանակի հավիտյանս պիտի ապրեք։ Չէ՞ որ ասում ով որ ինձ հավատա, կապրի, ով որ կենթանության ժամանակ հավատա, հավիտյանս կապրի։ Եվ մեր ժողովրդին ճանապարհ ցույց տվեց։ Մեր երկիրը ասած, այս երկիրը ընդրված երկիր է, դուք ընդրված ժողովուրդ եք։ Եթե պայման կա, այո։ Եթե այս ինչպես ասում է 10 պատվիրանները ու քրիստոնյաները, այո։ Ուրեմն եթե այս ճանապարհով գնանք, հաշուշտ հիմա երբեմն պատմության դասքին շեղումներ եղել են, ինչպես քարակասին։ Բայց մնացինք։ Այո, մնացինք, որովհետև 70% Աստծո խոսքը լսեցինք ու կատարեցինք։ Այսօր Երանի մենք ես միշտ ասել եմ, երևի լսել են։ Հայաստանի պարագային ես մտահոգություն չունեմ։ Մայր հայրենիքը իր հողը սուրբ է, Քրիստոս իջավ, մուրճով հարվածեց եւ ամեն ինչ արված է։ Մեր ժողովրդին ինչքան աղանդներ ուզում են լցնեն, այն որ հիմքը ամուր ժայռը կա։ Ինչքան հարված են փոթորիկները, ինչքան ջրեղեններն են, մեկ է, տունը չի կործանվելու։ Մի հոգի մնա հայ, քրիստոնյա մնալու է։ Բայց այս երկրի մասին կամ սփյուռքում գտնվող հայության մասին է, որ մենք ավելի մտահոգ ենք։ Այսօր իմ քո մտահոգությունը ինչ է, որ այստեղ նստել ենք եւ փորձում ենք մի քանի օքու ինչ որ բացատրել մեր ճշմարիտ հավատքը։ Նպատակը մեկ է, որ գոնե կարողանանք ինչ որ չափով երկարացնենք այստեղի մեր կապը հայրենիքի հետ, մեր հայության գոյատևումը։ Ես ժխտական մարդ չեմ, ես լավատես եմ, Բայց նաև իրականություն կա, որ մենք պետք է տեսնենք այդ իրականությունը եւ այսօրվանից աշխատենք այդ իրականությունը շտկել, ոչ թե վաղը իրականության արժեվ կանենք ու ասենք, օ, երեք մեկ ոչի բան չարեցինք։ Երանի անեինք, արդեն երանի դալու պետք չկա, պետք է անեինք։ Այո։ Այսօր ես ու դու մի բան անում եք, փորձում եք մի կաթիլ անել։ Երանի բոլոր այդ մի կաթիլը բոլոր ասպարեզներում կատարեն։ Բոլորի նպատակը մեկ պետք է լինի։ Կամուրջ հայրենիքի հետ, կամուրջ Սուրբ Էջմիածնի հետ եւ այդ կամուրջի շնորհիվ այստեղի հայության հոգեվոր եւ ֆիզիկական գոյատևման կարեւոր արդյունքը վաղվա համար։ Ուրեմն առաջի պատվիրանը այն էր, որ ինչ որ ես քեզի տվի, նկատի ունեցիր եւ մի փորձիր շեղվել։ Եվ կարծում եմ հիմնական բարկան նախապայման Աստված ձեր կյանքում ունենալ գործնական առումով, ոչ թե որպես թեորիա, որպես այսպես ասած վերացական մի գաղափար, գործնականում Աստված եթե ունեք նախապայման, ուրեմն կարող եք նաեւ գնալ հաջորդ ճանապարհներով եւ հաջորդ ճանապարհը կուրքեր մի պաշտել։ Ուրեմն երկրորդ պատվիրանը կարծես լրացնում է, այնպես ասեցիր այս առաջի 4 պատվիրանները, որոնք տրված են Աստծուն են ներառում։ Երկրորդ պատվիրանը կարդամ մի հատ, նորից տեխնիկությունը վնաս չի տա։ Վերևում երկնքում, ներքևում երկրի վրա, եւ երկրի խորքի ջրերի մեջ եղած որևէ բանի նմանությամբ քեզ կուրքեր չպիտի կերտես։ Չպիտի երկրպագես ու չպիտի պաշտես դրանց, որովհետեւ ես եմ քո Տեր Աստվածը, մի նախանձոտ Աստված։ Հայրերի մեղքերի համար պատժում եմ որդիներին, ինձ ատող մարդկանց նույնիսկ 3-րդ ու 4-րդ սերնդին։ Իսկ ինձ սիրող ու իմ հրամանը կատարող մարդկանց մինչև 1000-րդ սերնդին ողորմում եմ։ Հիմա եթե բառացի էսի ժողովուրդը վերցնեք, ասես չասած, նախանձված եմ, հոր համար ворթուն եմ պատժում, չգիտեմ, այսինքն բառացի եթե վերցնեն, լրի ուրիշ իմաստ։ Ուրեմն պիտի կարիք կա, որ բացատրենք։ Նախ եւ առաջ Տեր Աստված Տեր Հայր, կարծում եմ, որ այս պարագան, որ երկնքում, երկրի վրա եւ նույնիսկ ծովի խորքերում ուրիշ Աստված չունենաս, շատ կարեւոր մի բան է, ասում որ կարող ենք այսօր մեր կյանքում կապել։ Այդ նախ բացատրենք ինչ է կուրք։ Կուրապաշտությունն ինչ է նշանակում։ Որ նախ մարդը իմանա կուրք ասելով ինչ պետք է հասկանա։ Այո, իրավունք ունեք, ճիշտ է։ Որտեղ նախ կուրքերին չի ուրիշ կուրքեր, ուրիշ բառիկ չկերտես, ասում է, չպիտի կերտես։ Այսինքն ինչ է ուզում ասել կառուցված իրեղեն նյութական, ասենք թե աստվածների, ինչպես մեր ժողովուրդը ուներ, Անահիտ աստվածով արձանը ուներ, Աստղիկ աստվածով արձանը ուներ, իսկ հռոմեացի Զևսի արձանը ունեին, տարբեր համեր։ Եվ հիմա բացի դրանից, Տեր Հայր, բացի արձաններից, այսօր կուրքը մի բան է, որին որ աստվածացնում են, որին որ երկրպագում են, որին որ պաշտում են։ Եվ տվյալ պարագային կուրքը կարող է լինել, եւ այսօր մեծագույն կուրքը աշխարհի փողն է, մանանան է։ Չարի զենք այսպես ասած, որոնք որ տարված են մարդիկ պաշտում են փողին, որովհետեւ միայն ասենք արձանը չի։ Անշուշտ։ Ուրեմն այստեղ հետաքրքիր մի բան կա, Տաթևացին ասում է, որ կան նաև ուրիշ, ասենք կուրքեր, որոնց մարդը ինքը ասենք դարձնում է արձան եւ պաշտում է։ Օրինակի համար կավաքո սիրելին մեկը մահանա, ինչպես հիմա օրինակ հսկա արձաններ են դնում գերեզմանների վրա, Հայաստանի պարագային վերցնենք, բոլոր գերեզմանները թանգարաններ են։ Ամեն մեկը հսկա ասենք արձաններ են դնում մահացածի վրա առած հասկանալու որ ասում են հողը թեթև լինի։ Իսկ հնում ինչ են արել Տեր Հայր։ Պարզապես փոքրիկ մի հատ տապանակար են դրել, տապանակար միայն հիշելու համար անում է որպես չկորչի։ Այո։ Որ իմաստ ունի, տապանակար չէ։ Կամ ասենք թե սրբերինը ավելի ներքևում մի տեսակ ինչպես Մեսրոպ Մաշտոցինը կամ Սուրբ Հռիփսիմեինը ներքնահարկում է, այսպես խոնարհված մտնում ես իբրև ուխտատեղի սա արդեն։ Արդեն դե որտեղ մի խոնարհվես այդ Սուրբի առաջ։ Այո, իր կատարած գործի համար, իր ապրած կյանքի համար, որ դու չես եղել։ Այսինքն առաջինը նա է, որ սաստիկ կսկիզն են սիրելիի մահվան վրա, քեզ ինչ որ բան է դարձում։ Սողոմոնի մասին օրինակ ասում է, իր վաղամեռիկ որդու տարաժամ մահվան սքով թաղծով մի հայր շինել տվեց նրա արձանը։ Ես դրա մասին էի ասում, ես Սողոմոնի մասին ասում որ արձանը տալով շինելով մի տեսակ կուրքի տպավորություն է թողնում, այսինքն ինքը գնում է արձանին պաշտելու, ոչ թե ասենք իր մահացած որդուն այն գիտակցությամբ, որ հարություն պետք է առնի, պաշտելու պետք չկա։ Այո։ Այսպիսի բաներ էլ կան, կամ թագավորները իրենց համար արձաններ են կերում, Նաբոկոնոսոր թագավորը